Պարենտես, սրվա մեր թեման լույսի և ծիածանային մարմնի իրականացումը, ինչ է դա նշանակում, որտեղ շատ անհասկանալի է, մեր մշակույթի մեջ դա դենց չկա, այդ հարցը շատերին հետաքրքրում է շատ, ու դրանով հետաքրված են, նաև ուզում եմ ասեմ, դե մարդիկ հիմնականը ավելի շատ կոպիտ բաների մասին են հետաքրքրվում, շատ քչերը կան, որ ավելի նուրբ, գերնուրբ երևույթների մասին են հետաքրքրվում, նրանց են լայն մասաների համար, իրանց սենց շատ կոպիտ, ոնց հիմա այսօր փող աշխատենք կամ ոնց հիմա այսօր անենք, որ իմ կինը ինձ լավ ենթարկվի կամ էլ չգիտեմ ամուսինին շատ սիրի, և այլն թեմաներ է, կամ էլ ասենք, ոնց անենք, որ առակ պատերազմ վերջանա։ Այս թեման ավելի շատ նուրբ, ավելի բարձր մատերիաների մասին է, որ կարող շատ քչերին հետաքրի, բայց ինքը շատ ոնց որ ոգեշնչիչ երևույթ է, որը նաև իրական է, դա ինչ-որ հեքիաթի ոլորտից չի, որտեղ հիմա շատ հեքիաթային ոլորտների մասին են խոսում, դա իրական է, ու սկսեմ դեղից, որ առաջին այն, որ մեր արևելքում եկել արևմուտք իրականացրել այդ լույսի մարմին, դա Քրիստոսն է եղել։ Դա երբ որ մահվան ժամանակ մարդը մահանում է, ու այդ ժամանակ ինքը մենք մի լեկցիա ունեցանք, որ մարդը խորը տուգդամի մեջ է մտնում մի քանի օր, մինիմում 3 օր, և այդ տուգդամի մեջ ինքը սկսում է իր մարմինը տրանսֆորմացիա, գիտակցությունը վերափոխել, ամեն ինչ վերափոխել, տրանսֆորմացիայի պրոցեսը գնում, Քրիստոսի մոտ դա ոնց որ 3.5 օր է տևել, ու ինքը այդ երբ որ այդ սավանով ինքը պարփակված էր կամ պատանք բառով ասենք, ինքը վերափոխվեց, ոնց որ ինքը լույս դառավ, այսինքն նյութը մատերիան տրանսֆորմացիայից ավելի նուրբ նյութի վերափոխվեց, ու ինքը այդ նյութի վերափոխման այդ ճառագայթումը սավանի վրա դաչվեց ու մնաց էլի, այդ հենց այդ Քրիստոսը, որ այդ երևույթը իր մարմինը կրոնականացում համբարձվեց ասում են, բայց ինքը մարմինը վերափոխվել է մի որակից, դարձել է ուրիշ որակի, այսինքն այդ ինքը կոպիտ մարմին էր, նյութական, ինքը ոնց որ էներգիա դառա, բայց լույս էներգիա, մի քան շատ տեսակներ կան, այդ նյութի նու առաջ բաժանում են օրինակ կրակի 5 որակ կա, հիմա 6-րդն էլ եկել, թվարկեմ, դա կրակն է սովորական, որը իր լեզուները շատ մոտիկ են պլազմային, հաջորդը դա ատր բառն է հայերենում, որը կրակի ավելի նուրբ որակն է, հաջորդը ագն, վահագն, որ կրակից է դուրս գալիս, այդ կրակի ավելի նուրբն է, հաջորդը հուրն է, որը արդեն հոգևոր պլանում այդ ֆիզիկական պլանում այդ կրակը չկա, և հաջորդը կրակի ավելի բարձր որակ, դա լույսն է, այսինքն լույսն էլ է կրակի որակը, ու և ամենաբանը, որ հիմա ինչ-որ խոսքին արել, դա սինգուլյար վիճակն է, որտեղ դա տեղ ունենում սև խորոշի մեջ, որտեղ լույսն էլ են գնում, ցանկացած նյութ վերափոխվում է, այդ անհասկանալի իհարկե հիմա գիտության ընկալմամբ, բայց նյութի մի որակա, որը լույսից էլ անդինա, կոչվում է սինգուլյար, որտեղ ժամանակ ամեն ինչ չկա հասկացողությունում, լույսի համար էլ ժամանակը կանգնած է։ Դա հոգևոր մարդիկ կարում են ինչ-որ պրակտիկաների միջոցով, դա այդ պրակտիկաները հիմնականում պահպանվել են դոգմա չեմպոյում, այսինքն մե անդինի մասին գիտելիք ունեցող ուսմունքում, որոնք մի քանի բաժիններ տեղ կա, տրեկչո, տոգյար, չիցի, յանգցի, տարչեն, այդ բաժիններով իրանք տրանսֆորմացիա տեղ ունենում, տրանսֆորմացիան հիմնական մահվան ժամանակ ընկնում, բայց շատ բարձր էակները կարան կյանքի ընթացքում իրանք անցում կատարեն ֆիզիկական մարմնից լույսի մարմնին, ու իրանք այդ լույսի մարմնով հավերժ գոյի իրանց պահպանեն ու հավերժ փորձեն մարդկանց օգնել, այդ մարմինը արևելքում
կոչվում այդ իակ բարձր գորուրին փոչե կամ պատմասամբհավա դա ինքն է իրականացրել, որը մի որակից նյութական անցել է ուրիշ էներգետիկ վիճակին։ Նու դա շատ նման է պլազմային, որտեղ պլազման նո կարմա պատի միջով անցնել հանգիստ, ամեն ինչի միջով անցնել, կա սար պլազմա, տակ պլազմա, որ կարող մարդը ձեռք տալ բան չլինի իրան, բայց կա տակ պլազմա, որ կարա էրի, այսինք պլազմային ինչ-որ տեսակ է, ինչ-որ որակ է պլազմայի, նման էլի, ուղղակի հստակ, որ մենք ընկալել ենք, ինչ ասեմ, ինքը նյութական կոպիտ մարմինը պլազմային ասում, որ իր գիտակցությունը կարող է նաև կառավարել այդ մարմինը, այսինքն ոչ թե ինչ-որ վիճակ եղա, ուղղակի դա վերապրող, այլ ինքնագիտակից է, ու ավելի ինքնագիտակից է, քան նյութական պլանում ինքը գտնվում։ Ու տենց մեծ աշխատություն ունի մի հատ իտալացի վանական, նույնիսկ գիրքը տպած այդ լույսի և ծիածանային մարմնի իրականացման մասին, ոնց է Արևելքում, ոնց է Քրիստոս արել, դրա մասին մեծ աշխատություն կա։ Նու Արևելքում այդ մարմինները մոտրապես բաժանում են 12 մակարդակի, որտեղ տարբեր վարպետության աշյան, հոգևորության բարձր աշյան հասնածներ, էակներ կարան տարբեր դա իրականացնեն։ Դե ամենաբարձրը պատմասամբխավայինն է, որը հավերժ կար այդ մարմինը գոյություն ունի, ու հաջորդը Վիլհելմի Տրինն է, որը կարա մի քանի հազարամյակներ գոյանի այդ մարմինով ու մարդկանց օգնի, ու հազարամյակներ են մի կալպ, այսինքն երբ որ մեր երկիրը անիանում, էլի գոյանում, այդ ինքը կարա պահի այդ ժամանակ այդ մարմինով լինի, հետո բայց էլի ածնվելու, որտեղ ամեն ինչ միշտ վերափոխման, տրանսֆորմացիայի մեջ է, մահ, ծնունդ, ցիկլի մեջ է լինում, իսկ այդ մարմնով է։ Նու մնացածները արդեն ավելի ցածր կայունություն ունեն, Քրիստոսը այդ մարմնով 11.5 տարի է գոյություն ունեցել, շփվել է իր աշակերտներին, մասաների հետ չի շփվել։ Նու այդ մարմինը տենց չի, որ մարդկանց հետ կարան շփեն, ուզում եմ մի հատ հստակ բան բերեմ, այդ լույսի մարմին, որ մենք ասում ենք, ուրիշ տեսանկյունով տարբեր ուսմունքներով դա ունենք, օգտագործում են խտացված աստղային մարմին, խտացված աստղային մարմին, որը նայք մեր նյութական աչքերով ընկալելի, այսինքն մենք կարանք տեսնենք, նույնիսկ ձերտանք, բայց ինքը ոնց որ խտացված պլազմային բանակ, որ կարող ձերտանք մեզ երկի վարի, հետ էլ ուզեմ ասեմ, բայց կարող սարը պլազմա լինի, չվարի, ինքը կարա հենց մարդու ֆորմատ ընդունի, որը ֆիզիկական պլանում եղել է, այդ ֆորման էլ ընդունի։ Ինքը շատ մեծ այդ մարմնով, ինքը շատ մեծ ռենգենյան և տարբեր բրիթի ճառագայթում է տալիս, դրա համար սովորական մարդը մոտ եթե հայտնվի տենց էակ, որ այդ իր մարմնով է, սովորական մարդը կարա մահանա գեր ճառագայթման մեջ են, օրինակի համար պատմություն կա, որ Սերգեյ Ռադենիսկին, երբ որ հայտնություն է եղել, ինքը միանգամից այնքան մեծ ճառագայթման տակ էր ընկել, որ մազերը միանգամից այդ սպիտակել էին, նու տենց դեպքեր եղել են շատ, որ փորձել են ասենք գիտնականները, երբ որ իրանց մոտ հայտնություն է եղել, իրանք տեսել են, որ ճառագայթում այդ գեյզերի այդ սարքով գեր շատանում, այսինքն ինքը շատ ուշեղ ճառագայթում է տալիս, որ մարդն էլ է ճառագայթման տակ ընկնում, ու այս մեր նյութական մարմին դրանից կարա քայքայվի, դրա համար այդ մարմնով մարդկանց հետ շատ քիչ են շփվում, մենակ ընտրալների հետ, ու երբ որ շատ կարևոր ինչ-որ բան կա, այդ ժամանակ են շփվում այդ էակները այդ մարմնով հանդես գալիս, որտեղ մարդը կարա տեղում մահանա կամ չորանա, էլի ոնց որ ասած մեծ ճառագայթման տակ ընկնի, դրա համար տենց սովորական մարդու համար տեսանել չի, ուղղակի այն մարդիկ, որոնց վիբրացիաները, էներգետիկան փոխվել է, ինքը ավելի նրբացել են, այդ ճառագայթներին մոտիկանում են, իրանք հնարավոր է այդ ընկալումն անեն, համար օրինակ մարդիկ, որ ասին Քրիստոսին տեսանք, Քրիստոսին տեսանք, ընդամենը տեսիլքներ են, իրական տեսնել չեն կարա սովորական մարդիկ, որովհետև իրանք կայրվեն կամ մոխրանան, էլի, որտեղ Քրիստոսը իրանց հայտնվի, էլի, իրանք էլ այդ թրթիրները չեն կարա տանեն, դրա համար ընդամենը իրանց երևակայության մեջ են նրանք ընկալում, ոչ թե իրական տեսնում են, էլի, ոչ թե հստակ է տեսողությունը, եթե ինչ-որ մեկը իրոք տեսնի, պետք է ինքը շատ բարձր սրբության աշյան լինի, որ կարան այդ թրթիրներին դիմանա ու չվառվի։
Այդ մարմինը էվոլյուցիայի մյուս էտապն է, որտեղ մարդկությունն էլ էվոլյուցիա ապրում, ասենք թե հիմա ամիոբայից դարել ենք մարդ, էվոլյուցիան ընթացքում միլիարդավոր տարիներ, ու այդ միլիարդավոր տարիներ հետո էլ մենք մեր այս սուբստիկական մարմին էլ ուրիշ որակներ կլինի, որտեղ մենք արդեն այս տեխնոլոգիական էվոլյուցիան չի, ինչու տեխնոլոգիան էվոլյուցիան տուպիկա տանելու կանգնածնի, ավելի շատ հոգևոր էվոլյուցիա գնալու, հա վերջ, եթե տեխնոլոգիական էվոլյուցիան մեզ ինքնաոչնչացման չտանի։ Հոգևոր էվոլյուցիան մարդիկ ապագայում, այս ժամկետը չգիտեմ քանի միլիարդ կամ միլիոն տարի հետո, այդ որակները ձեռք կբերեն, այսինքն իրանց մարմինն էլ պլազմային կդառնա, կնրբանա, ու իրանք էլ արդեն կարան, ասենք այդ պլազման կարա ամենտեղ տեղափոխվի, իր համար գրավիտացիոն դաշտն շնորհակություն չունի եւ այլն։ Մենք էներգիայից է ստանում, այսինքն սովորական ինտակտական սնունդը մեզ պետք չի, մեր շարժունակությունը առարչական պրոցեսը ավելի կշատանա։ Ինչին այդ մարմնով իրականացնում հոգևոր բարձրիակներ, որպեսզի կարան ավելի լավ օգնեն, ավելի իմաստալից օգնեն մարդկանց, որ կարան այդեղ իրանք չլնելով սահմանափակումների մեջ, եթե մենք նյութական մարմնի մեջ ենք, մենք սահմանափակումների մեջ ենք, նաև նյութական մարմնի մեջ, երբ որ մեր հոգին մարմնավորում է, ընկնում է մարմնի տգիտության մեջ, մենք տգիտության շվարշով ենք ոնց որ պարփակվում, որպեսզի շվարշը չտարվի, դրա համար այդ ավելի բարձր մարմնում, որակի մարմնում ինքը դա չունի, ոնց որ հիմա այս մեր մարմնում մեր էմոցիաներն են դրսևորում, մտքերը եւ հոգին է կարող դրսևորել, հիմա այդ մարմնն էլ ավելի ինքը հետելա ինքն էլ է մարմին, բայց որտեղ ինքը արդեն իր մտքերն ու էմոցիաները միանգամից արարվում են, բայց ուրիշ որակներ, ինքը էներգիայի մարմին է, լույս է ինքը, ֆոտոնային մարմին, կարող է ճիշտ ֆոտոնային չի, ասենք դրա նման ինչ-որ բան է, ու շատ արևելքում օրինակի տենց յոգիներ, որ տրանսֆորմացիան անում մահվան ժամանակ, այդ տուգդամից հետո իրանց մարմին տրանսֆորմացում են, նու տարբեր ասեցի 12 աստիճան կա դրա, երկնքում սկսում են ծիածաններ հայտնվել եւ իր մարմինը սկսում անի անալ, կամ մարմինը օրինակ դա այդ պրակտիկաները դաոսիզմի մեջ է եղել, հինդուիզմի մեջ է, նու քրիստոնյանության սկզբում Քրիստոսն է դարել, նու ասում են, որ տիրամայրն էլ է դա այդ իրականացնել այդ որակը, Հովհանես Ավետարանչն էլ է իրականացրել, բայց հետնորդները արդեն կորցրել են այդ գիտելիքը, նո կա օրինակ Կաստանեդայի պատմություններում իր ուսուցիչը, նո էլի տենց անեացել է, տարածության մեջ է թռել ու ինքը լուծվել այդ տարածության մեջ, նո պրակտիկաներ կան, օրինակ Կալաչակրայի պրակտիկան կա արևելքում, որը Շամբալայի պրակտիկան, որտեղ էլի մարմինը անելության մեջ լուծվում է, նույնտեղ տարբեր անվանումներ կան, կա անվանումներ անելության մեջ է ոնց որ լուծվում, կա որ ծիածան է դառնում, կա որ հենց լույս է դառնում, կա որ ինքը որ տրանսֆորմացվում է, եղունգներն ու մազերը դեռ մնում են, ամբողջ մարմնը վանում, կլինում է որ ինչ-որ մարմնի սենց փոքրանում է, ասենք իր մի արմունկից փոքր է դառնում, ու այդ մասը գիտակցության այդ մասը նմնում, դա ինքը դա համարվում է, որ մեր այս նյութական մարմինը 5 էլեմենտներից է բաղկացած, հող, ջուր, կրակ, օդ, տարածություն, այդ էլեմենտները մենք այսօր ընկալում ենք նյութական, դրանք կեղտոտ են համարվում, իրանք լուծում են դրա ավելի մաքուր վիճակի մեջ, այսինքն կեղտոտից գնում են ավելի մաքուր, նման նյութական որակներն էլ կարմայից էլ ազատվում, ինքը լուծվում է ծիածանի մեջ կամ էլ լույսա իրականացնում։ Այդ մարմինը անվանումները տարբերակ, անվանումը բարձր անցումը կոչվում է մեծ անցում, խովա չեմպո տիբեթերեն, մահասուկավատի, մեծ անցումը հայր ընթանում, հետո մյուսները կոչվում են լույսի մարմին, հետո անվանումները կա ծիածանային մարմին, փոքր ծիածանային մարմին, տարբեր անվանումներ են ասում, բայց դա ինչ-որ հոգևոր տրանսֆորմացիայի որակներն են, որոնք կարող են իրանք մահվան ժամանակ, այդ տուգուպանի ժամանակ իրանք իրականացնել,
ուտեմ անցել անգամ որ դուք դա մի մասին վիդեո էինք անում, որ ինքնագիտակից է և կարման նույնիսկ իրա նյութական մարմինը տրանսֆորմացնի, ինչ ասաց իր գիտակցությունը, էմոցիաները, մտքերը ավելի բարձր որակների մեջ անեն, որպեսզի ավելի լավ օգնի օրինակներին։ Նաև ես ընդ տեխնիկական բաներ եմ ասում, ասենք թե օրինակ այդ պրակտիկաները հատուկ տրեք չոկա, որ այդ պրակտիկան չգիտի հոգևոր ուղղություններով, համար երբ որ այդ պրակտիկաները կործանում են, գիտելիքը չեն կարա իրականացնել, սրբության աստիճանը դրան չի բերի, տրեքչո, տոգյալ, որոնք լույսն են օգտագործում որպես ազատագրման միջոց, դրաման աչքերը շատ կարևոր են, աչքերի միջոցով են դա անում, հենց աչքի լույսի միջոցով դա տրանսֆորմացվում, մի հատ կինո կա, Պլանետա Կապեքս, Կապեքս մոլորակը, որտեղ նոհիպոթետիկ այդ մոլորակից էյակ երեկել, իրանք հոգեբուժարանում էր ինքը, բայց ինքը ասում էր, որ ինքը լույսից է, լույսից եկել, լույսից էլ գնալու է դեպի այդ մոլորակ, նույնիսկ ինչ-որ մեկին էլ հետը տարավ նյութական էլի, այդ հիվանդանոցից, իհարկե դա ֆիլմ էր, ուղղակի ասում այդ ձևով իրականացնում են, ուտենց բազմաթիվ դեպքեր կան, այդ ամեն մոտերապես տարի մի հոգի կավա փոքր ծիածանային մարմին արևելքում անում է տենց, դա տենց հաճախակիտ է, իհարկե մեծ անցումը կավա հավրամյակ մեկ են անում են, բայց այդ փոքր անցումները ծիածանային մարմին ամեն տարի ինչ-որ մեկ վարպետ իրականացնում, այսինքը դա մեծ տարածված է, ովքեր այդ պրակտիկաները գիտեն, իհարկե այդ պրակտիկաների բարձր որակներն են, գիտելիքները կորել են, նրանք տրեքչոն, տոգյալ, Յանգցին, դեռ հենց գիտեն, չիցի ու դա արդեն կա, որոնք տարբեր տեխնիկաների մասին է խոսքը, ունակ տրեքչոն դա սովորական մեր գիտակցության վիճակա մասին է, երբ որ մենք գիտակցության անդին է գնում, տոգյալը դա մոտերապես լույսի հետ աշխատանք է, իսկ Յանգցին դա մթության հետ աշխատանք է, մեր գիտակցությունը մթության հետ աշխատանքով ազատագրում է, նույնիսկ նյութը նյութն էլ է տրանսֆորմացում, չիտին և դարչենը այդ գիտելիքները, գրողները համարյա կործնում են ու հետնորդներն են շատ քիչ կան կամ էլ չկան արդեն, այդ գիտելիքները կորում են ցավոք շատի, որտեղ շատ քչերին է դա ոգեշնչում, ազատագրում, որպեսզի օգնի, հիմնական ակցենտը ստեղ հասկանանք, որ սերն ու կարեկցանքն է, առանց սիրո կարեկցանքի ոչ մի պրակտիկա ոչ մի բանի չի ասնի, եթե մարդը անսահման սիրո կարեկցանքով չլցվեց, իրա մեջ էգոիզմը չհաղթահարեց, ցանկացած տեխնիկական միջոցները դրանք վերջնական արդյունքի չեն կարող տալ, դրա համար մարդը պետք է անսահման սիրով լցվի կարեկցանքով և իրա էգոիզմը հաղթահարի ինքը իրա մեջ, ինչև իրա էգոիզմը չհաղթահարի, էգոն շատ նուրբ թելեր ունի, ինքը չի կարա ռեալիզացիայի իրականացնել, հասնել մյուսի մարմին և կամ ծիածանային մարմին, տեխնիկաները շատ առաջնային չեն, ամենաառաջնայինը, որ մենք իրա մեջ սերն ու կարեկցանքը ուժեղանա, համար առաջին ակցենտը դա սերն ու կարեկցանքն է և էգոիզմը հաղթարի, եթե իրա դեռ էգոյի կարճանքներ ունի իրա էգոյի նկատմամբ, ինքը առաջ չի գնա, էլի տեխնիկաները դենց չեն կարա իրա էգոն հաղթարել, դրա համար առաջնային բոլոր դասատուններն էլ այդ կարեկցանքն են շատացնում, հետո էգոիզմի հետ են աշխատում, որ էգոն հաղթարեն, հետո նոր մյուս տեխնիկաներ, մինչև այդ էգոն չհաղթարվի, առաջ գնալ չկարա։ Հենց էլ մենք դասընթացներ ենք անում և ես տարի էլ սեպտեմբերի դասընթացները լինելու են, նաև տենց պրակտիկան էլ կան, իհարկե շատ բարձր կուրսերում, որտեղ անցնում են կամ կանցնեն ինչ-որ բաներ, իհարկե այդ էգոյի և սիրո կարեկցանքի մասին պրակտիկաները անարվում է, հաղթահարման, որ շատ էլի դժվար է, ասեմ մասաները, որ գալիս են, հիմնական մասը չեն դիմանում, որովհետև մարդիկ ուզում են իրանց էգոն շատանա, ոչ թե էգոից ասատվեն, ցավալի է, բայց իրանք չեն հասկանում, որ տեզերական էվոլյուցիան գնում է էգոիզմը առանձնացումն ամեն ինչի, այլ համընդհանուրին, դրա համար էգոյի ազատագրում, էգոյի ազատագրում չի նշանակում մահանալ կամ չի նշանակում մարմինը կորցնել կամ ինքնությունը կորցնել, դրա հետ կապ չունի, ուղղակի էգոիզմը դա մեր էգոցենտրիզմը, դա մեր
նախանցխանդ կապվածություններ, գրքեր, պտությունը եւ այլն, այդ գոռոզությունը դրանից ազատվելն է։ Մի փոքր էս լույսի մարմնից, որ հասկանալի դա ինչ է ու իրականացնում են, ու հույսով եմ նույնիսկ նայք սենց բոնուս մունք կա, որը համարվում է դե հին ուսմունք է շատ, որ Տիբեթում է հիմա պահպանվում էր, բայց համարվում է, որ շատ աշխատություններ կա, որ դա համարվում է զրադաշտության ուսմունքի ինչ-որ մաս, ու նեղացնում է այդ բոն ուսմունքի հիմնադիր, այսինքն առաջին զրադաշտը, այդ լույսի մարմինն է իրականացնում, այսինքն զրադաշտն էլ այդ իրականացրել, այսինքն ինքը կրակի պաշտություն չի, կրակից ատար, հետո ագնն են անցնում, հետո հուր, հետո լույս, որը իրականացրել են, որ իրականացրել են վարպետները, եթե տեղ զրադաշտության մեջ իրականացրել են, Հայաստանում են իրականացրել այդ որակներ, ուղղակի մեզ համար հասանել չեղել, որտեղ մեր պատմությունը ջնջվել է, մենք այդ գիտելիքն էլ չի ասել, դրա մասին գաղափարն էլ չի ասել, բայց դա հաստատ եղել է, որտեղ մեր մեջ այդ գիտելիքը գրողները շատ են, դրա համար քուրմերը նույնիսկ խեթերի մոտ հուրիներ էին կոչվում, մի տանի ֆետության մեջ հուրիներ, այդ հուրի գրողներն են, որ հաստատ այդ հուրից հետո լույս անցնողներ եղած կլինեն։ Հուսով եմ ամեն ինչ շրջապտույտ ունի, ոնց որ երկիր մոլորակը սենց պտտվում է, որ մենք սենց պտույտ ենք անում երկիր մոլորակը, հետո գալիս ենք նում կետի, սենց էլ գիտելիքն էլ թե տարածվել է սենց աշխարհով մեկ, հետո վերադառնում նաև Հայաստանը լանդալու։ Եթե հարցեր կան, խնդրեմ։ Իսկ այդ հոգևոր էակները ինչ մոտիվացիայով են լույսի մարմին իրականացնում, ինչ հոգևոր մոտիվացիայով էլի։ Հիմնական մտադրանքը իրանց, ամենակարևորը մտադրանքն է, ավելի շատ էակների միաժամանակ կարանան օգնել, որտեղ այդ մարմնով, օրինակի համար հիմա ասենց Քրիստոսին մի միլիոն մարդ, մի միլիարդ մարդ միանգամից աղոթում է, ինչ-որ օգնություն է խնդրում, ինքը միանգամից մի միլիարդին կարա միաժամանակ օգնի, միանգամից իրանց մոտ իհայտել գա, եթե իրանք անկեղծ են էլի աղոթքանում, այսինքն ինք իր հնարավորությունները շատ անգամ բազմանում են, այսինքն ինքը ուրիշ որակների մեջ անում, ուրիշ արդեն մակարդակը, մենք մարդկային մարմնով շատ մեր սահմանափակումների մեջ է, մենք չենք կարա շատ օգնենք, օրինակ ինձ շատ բազմաթիվ մարդիկ գրում են, շատ բազմաթիվ զանգեր են անում, իմ հնարավորություններս այս մարմնով սահմանափակ է, ես իրենց ասում եմ, ես բոլորի չեմ կարա այդքան բոլորին ուշադրություն ունենես դարձնել օգնել, որովհետև հենց ֆիզիկական սահմանափակումների մեջ եմ գտնվում, ֆիզիկապես բոլորը ուզում են ինձ հետ հարցազրույց խոսել, դա անհնար է էլի, հասկանաք, որ մարդը սահմանափակ է, չի կարա ֆիզիկապես օրը 1000 հոգու հետ խոսա եւ այլն, բայց եթե մարդը հավատ ունի ու դիմում է ոնց որ Քրիստոսին, այտենց որ դիմում է, ինքը ներքուս ուրիշ որակներ է ստանում, այսինքն այստեղ կարևոր մտադրանքը Քրիստոսինն էլ եւ բոլորը լույսի մարմին իրականացնողների այն այն, որ անսահման էակների իրանք կարանան անսահման օգնել, այսինքն անսահման կարեկցանքն է իրանց դրդել, որ իրանք սիրով իմաստությամբ օգնեն, որ իրանք ծառայեն բոլորին, ոնց որ արևը առանց ոչ մի բան սպասելու այս ջերմությունը տալիս մեր արեգակնային համակարգի բոլոր մոլորակներին եւ գիսաստղերին, կարևոր չի բոլոր այդ ով գտնում այդ համակարգի մեջ, ինքը ոչ մի շահույթ չունի, ինքը անսահման մենակ տալու ֆունկցիան, այսինքն այդ արևի ֆունկցիան, որ ինքը ջերմություն, լույս եւ այլն ուրիշ որակները տա, հենց էլ այդ մարդը, այդ էակը, որ իրականացնում է այդ մարմինը, այդ մղումն է, որ ամեն իրաքայլ, ամեն շունչ, արտաշունչ, ամեն մի խոսք, ամեն միտք, ամեն քնած վիճակում գտնվել, թե արթուն մահացած, որ ինքը օգնի էակներին ազատվել, օգնելու մասին մենք մի հատ թեմա կանենք կարմայի, որտեվ կա ոնց որ նայեք կարմայում կա մի փոքր տեղ բացական գործողություններ, որ մեզ բացական արդյունք աբերում, դրական գործողություններ, որ դրական արդյունք աբերում, եւ կա գործողություններ, որոնք ազատագրման են տանում, հիմա այդ օգնությունը ոչ թե դրական արդյունքներ բերեն, ասենք մեկը փող չունի, որ փող շատան, այլ մարդը ազատագրվի տառապանքից,
որտեղ կարող փողունինա ավելի տարապանքի մեջ ընկնի, էլի։ Հիմնական բանը ազատագրվի։ Ուշտ արևելքում ասում են սանսարայից ազատագրվի։ Նո, եւ մարդը կատարելագործություն հասնի, աստվածած աստվածանա։ Այդ աստվածացումը, որտեղ քրիստոնեության հիմնական այդ շեշտը դա աստվածացումն է, ոչ թե ինչ-որ մաքը ընդնել դրախտ, այլ աստվածացումն է, աբոժենյանը։ Այսինքն իրանց մտադրանքը հենց այդ է, որ մարդկանց բոլոր էակներ, միայն մարդկանց չէ, բոլոր էակներ մաքսիմալ օգնեն, դրա համար ոնց որ իրանց հնարավորությունները ավելի շատ տանա, դրա համար իրանք կանում են այդ պրակտիկաները, որ իրանց հնարավորությունները բազմանա, որ կարանան օգնեն, ոնց որ մեկը, որ ուզում է փող աշխատի, ինքը մտադրանքը, որ ինքը մտածի, որ ինքը միլիարդատեր դառնա, որ ինքը շատ ավելի մարդկանց օգնի, ոչ թե իր էգոիզմը շատացնի, այդ դա ուրիշ մտադրանք կլինի, իրանց մտադրանքը, որ ոնց որ միլիարդատեր, տրիլիարդատեր դառնան, որ կարան տրիլիարդավոր էակներ միաժամանակ օգնեն, այդ մտադրանքն է ամեն շնչով, ասենք իրանց ամեն ինչով, հայացքով, խոսքով, շունչով, ամեն զգայարանով, ամեն ինչով, որ կարանան մաքսիմալ օգնեն ու փրկեն էակների տարապանքից, այսինքն բոլորին ոնց որ օգնեն, ան շահախնդիր ու առանց դնելու, որ այդ մարդը ինձ մոտիկ է կամ հեռու է, ինքը այս ազգից է, այն ազգից է, այս ռասայից է, այս կրոնից է կամ այս կինական տղամարդ է, դրանցից դուրս կամ մարդ է կամ կենթանի է կամ չգիտեմ, թռչուն է, կարևոր չի, որ բոլորին օգնի մաքսիմալ տարապանքներից ազատվի, այդ մտադրանքն ամաղում է։ Իսկ կգա ժամանակ, որ գիտությունը կբացատրի այս երևույթը։ Նույնակ հիմա էլ ինչ որ չափով կարելի է բացատրություն տալ, նայեք հիմա ոնց որ Էյնշտեյնի այդ էներգիայի և նյութի կապը կա, չէ, Ն հավասարը MC քառակուսի։ Նայեք, այստեղ այդ նյութը տրանսֆորմացվում է, էներգիա դառնում։ Այսինքն այդ M-ը ասենք 70 կիլոգրամ, հիմա կիլոգրամը կարևոր չի, որտեղ մենք մենակ նյութական մարմին ենք վերցնում, որտեղ մենք ունենք նաև էներգետիկ մարմին, էմոցիոնալ մտային մարմին, դրանք էլ հիշում են։ Դա փոխվում է ինչ-որ էներգիայի, որը նայք նյութի հաճախականությունը շատ դանդաղ է, դրա համար ինքը կոպիտ իներցիայի մեջ է, ասենք թե հիմա ռադիոլեկտերին մի քիչ ավելի հաճախականությունները լույսի շատ բարձր է, ինքը ոնց որ փոխվում է մի որակից մյուս որակի, ասինքն էներգիա դա փոխվում է, օրինակի համար, որ ասեցի գիտությունը, ես գիտեմ դեպքեր, երբ որ մարդիկը տենց այդ էյակներին, որոնք լույսի մարմին են իրականացրել, հանդիպում է եղել, ու իրանց, երբ որ այդ հանդիպից հետո գնացել են, օրինակ իրանց գեյզերի այդ սարքը կա, ռադիացիան շատ բարձացել, այսինքն նյութական նույնիսկ հիմա գիտությունն է ցույց է տալիս, որ իրանք ոնց որ այդ ում հետ շփվել են, շատ մեծ ռադիացիոն դաշտ է ունեցել, իհարկե ինչ-որ շատ կարևոր բան են ուզեցել այդ մարդուն փոխանցել, դրա համար են իր հետ շփվել, ու այնքան կարճ ժամանակ, որ ինքը չմահանա, ու ինքը կարանա դա ընկնի, ու շատ կարևոր էվոլյուցիոն երևույթ է դա տեղանել։ Նո, նայք այդ նույնիսկ այդ վերափոխման մասին, օրինակ Քրիստոսը կա փառքի մարմին, որտեղ պլազմային մարմին, ինքը լույս էր տալիս, լույս էր դարել աշակերտները, որտեղ իրան Մովսեսը եւ Եղյանը էին հայտ եկել, աշակերտները տեսան, որ ինքը Քրիստոսը վերափոխվեց, այսպես լույս է դարել, այսինքն նույնիսկ այդ ֆիզիկական մարմին, ինքը փառքի մարմին է կոչվում, վերափոխվել էր, այսինքն այդ տրանսֆորմացիայի վիճակը, շատ սրբերի մոտ նայք այսպես վիճակ կա, որ դեպքեր շատ կան, շատ դեպքեր սրբերի մոտ կան, որ ճրագի լույսը վերջանում է, իրանք պետք է ինչ-որ աղոտ կարդային կամ աստվածաշունչ չկամ ինչ-որ բան էին կարդալու, չկա լույս, ու իրանք ոնց որ ոգով ոգի շնչում են ու իրանք սկսում են լույս տալ, նենց լույս տալ, ու դեպքերը շատ են, էլի, ես գիտեմ, էլի մարդկանց, որ դա եղել է իրանց մոտ էլ, որ իրանք կարում են նենց լույս տալ, բացարձակ մթության ոչ, որ իրանք գիրքը լույսը տեսնում են ու կարդում են, այսինքն ինքը կարող է մարմինը ճառագայթել մի բան, որը մենք անվանում ենք լույս, մի էներգիա, որ լույսի է նման, ու տեսնում դրա համար սրբերին, որ ասում են ասենց պսակները նկարում լույսը ճառագայթում, իհարկե ամեն վարկյան չի ճառագայթում, բայց այդ վերափոխման մոմենտ, այսինքն էներգիայի մի վիճակից ուրիշ վիճակա վերափոխում, ոնց որ մենք հիմա կարող ենք ձայնային ալիք
առաջացնել, կամ ջերմային մենք ջերմություն ունենք, ինչ որ չափի, ջերմային ճառագայթ ունենք, բայց նաև մենք էլ կարանք այդ դիապազոնում էլ ճառագայթենք լույսային, նման մեր գաղափար կա չակրաների եւ ճրակների, այդ ճրակները երբ որ ակտիվանում են, նո այդ ասեցի ուսմունք կա այդ ձոկպա չեմպո, որտեղ ճրակները ակտիվանում են ու ինքը սկսում է այդ ճրակները լույս տալ, այսինքն մարդը իրոք լույս է տալիս, ձեռքը պահում է ու ինքը լույս է տալիս, ու իհարկե տենց ոնց որ ֆանար չի, բայց երևում է, ես ասում եմ դրա համար իրանք դեն շատ բարձր մակարդակիչ են, իրանք ինչ-որ սրբության մի աշյան են, բայց որ սկսում են լույս տալ, իրոք լույս տալ, այսինքն գիտությունն է, որ մեր ճառագայթումը, ճառագայթը տրանսֆորմացվում է, որ ինքը լույսային է դառնում, այսինքն ինքը հաճախականությունը բարձրանում է լույս, նո դեպքեր գիտեմ, որ ինքը կարա ռենգենյան ճառագայթ, այսինքն ինքը որ ցեն ձերկվանում է, մարդը ռադիացիայի տակ անդրում, ինքը կարա նույնիսկ ավելի ռենգենյան ճառագայթը ավելի բարձր, գամա ճառագայթները ավելի բարձր են, այսինքն մարդը ունի ոչ թե լույս, դա ավելի բարձր հաճախականություն է կարա, ինքը գեներացիա, այսինքն մարդը մենք նայում ենք մենակ, ասենք թե բիոլոգիական, ասենք ներքին օրգանները չէ, մենք մեր մեջ ուրիշ մեխանիզմներ կան, որոնք դեռ գիտությունը չի ընկալել, որ ինքը կարում է նաև ինքը գեներացնել ինչ-որ բաներ, որոնք հիմա սովորական վիճակում չեն գեներացվում, գիտությունը իրոք կհասնի դրան, որ դա կֆիքսի, դա ինձ թվում է այդ ժամանակները մոտ են, մոտ երևի 100 տարում կանեն այդ. Շնորհակալություն, եթե ցանկանում եք մեր դասերին գալ, էլի կարաք սեպտեմբերից գալ, ինչի եմ դա ասում, որտեղ որ մարդիկ տեղյակ ունեն, որ Հայաստանը նույնիսկ այսպես գիտելիքներ ունել են, դա ոչ թե մենակ խոսում են դրանց մասին, այլ իրոք դրանց մասին կրողներ կան, որոնք մարդկանց ուզում են օգնեն, որ իրանք էլ կրողներ դառնան ու իրանք էլ վերապոխեն, տառապանքներից դուրս գան, սիրով սպասում ենք մեր դասերից, տեսնում ենք։